կլինի գանք մեր օֆիս, այդ Միքայելյանին ասենք, որ մենք ձեր համար պատահական մարդիկ չենք, ու այդ պարտքը պիտի ջրվի։ Մի խաղացեքի աման հետ։ Այդ ո՞վ ես, որ հոգենդ դնում ես այս մաքրագույն սեղանին։ Հա, ո՞վ ես, որ ասես կարոսի չանի։ Արի տշենք թո գնան, էլի։ Թքած այդ պարքի վրա։ Մենք արդեն ագին կլիենտ են բերել դրան։ Բայց պետք է պարզել ինչ են մոգոնել։ Միքայելյանը ձեզ է կանչում։ Այ։ Ասա քեզ պետք է դու արի։ Այլանդը կողմեր են սպասում։ Քժվում եմ այլանդակվաների համար, գնացին։ Բաներ ասում։ Կարող է մարդը ձուկ է խաղում։ Չոր վախենալու մարդկանց են դիմել, որ կան հետդ խոսեն այդ պարտքի թեմայով։ Անես չի, որ մենք կորած տղեկ ենք։ Չէ՞ լիզ։ Չկպավ։ Ուղղակի չէ։ Բայց դրանց դանի պապլայ։ Միքայելյանը ձեզ շտապ կանչում է։ Ձի։ Վարմա։ Ես փոքրը։ Իջեմը։ Ոտով գնա էլի, հա։ Դու են արձդ ձողշներին տեսել, ես կամած։ Ամի կոնե, թղթից աներ նոր։ Զիվյան ջան, մեզ հետաքրքրում է, ինչքանով եք դուք նկարահանվում գովազդում։ Չէ, ժողով ջան, սխալացյալի դիմել։ Ես չեմ նկարում։ Կոպյո Սիրոյանն է։ Այ, Սիրոյանը չհամաձայնվում ես գովազդում նկարվի, բայց մենք կնկարենք այդ գովազդը Սիրոյանով։ Խարոշ։ Բաց է արդեն։ Plus minus 23. Այսօր 21-ն 30-ին Շանթի եթերում։